Մեծ այրում գյուղն է։ Տեղի բնակիչները հիմնականում Բաքվից Կիրովաբադի, ինչպես նաև Թաշկեսանի շրջանի Գետաշեն, Ազատ և Կամոգ գյուղերից այստեղ եկած փախստականներ են։ Ասում են, մեծ այրումեցիները աշխատասեր մարդիկ են։ Սակայն հողագործության պակաս եկամտաբերության պատճառով շատերը լքում են գյուղը։ Վերջինիս մասին փաստում են բազմաթիվ լքված տները։ Մեծ այրումում արտագաղթի մեկ այլ պատճառ էլ նշեցին։ Ասացին, որ լքված տների առկայությունը պայմանավորված է նաև բնապահպանական գործոնով։ Գյուղի եզրի տների անմիջապես հարևանությամբ է գործում Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի նահատակ Պոչամբարը։ Կամո Հակոբյանի բնակարանն էլ Պոչամբարի հարևանությամբ է։ Մի քանի տարի առաջ լքել է սեփական տունը, վերադարձրել հայրական տուն։ Ուհամ ուտանգավոր է, համ է վնասակար է, բան, այնքանում է ժողովրդին է հիվանդացել այդ Պոչամբարի։ Դա համար ես որոշեցի տեղափոխվեմ։ 70-ամյա Սեդատատը իր ընտանիքով 92-ին է տեղափոխվել Այրում, Ադրբեջանի Շահումյանի շրջանի հայկական ինքնավար շրջանից։ Հիշում է, որ երբ եկան Մեծ Այրում, թեպետ վաճառքի գինը ձեռնտու էր, սակայն իրենց գյուղատնտեսական մեծաքանակ արտադրանքը շուկայում դժվարանում էին իրացնել։ Դրա պատճառով սկսեցին նվազեցնել գյուղմթերքի արտադրությունը։ Հիմա էլ ճիշտ հակառակն է։ Ասում է, Սեդատատը գինն է նվազ, ինչի պատճառով գյուղատնտեսությամբ զբաղվելը եկամտաբեր չէ։ Ուստի այլ աշխատանք, ասել է, թե եկամտի այլ աղբյուր չունենալու պատճառով հատկապես երիտասարդները լքում են գյուղը, իսկ մեծահասակները մի կերպ գոյատևում են, շարունակում է մեր զրուցակիցը։ Մենք կոպեկ չենք տեսնում։ Գյուղը մջահել գավարքին էլ դարձ տարեմ, գյուղը մջահել չկան, բոլորն էլ գնացած են, կամ թա ջահել մնաց։ Ջահել են ակյացին, ակյացին, տարան։ Սպարտակ Պողոսյանը գյուղի հովիվն է։ Մեծ Այրումի վարչական տարածքում Պոչամբարի առկայությունը խոչընդոտում է անասնապահությանը։ Ասում են, սակայն ըմբռնումով է մոտենում Պոչամբարի գործունեությանը։ Հաշվի առնելով, որ լեռնահարստացուցիչ կոմբինատում մի քանի 100 մարդ է աշխատում, նաև իր համագյուղացիները։ Ժողովրդը աշխատում է, փող չունեն, բան չով զբաղվեն։ Հանքը փագեն ժողովրդը սոված է։ 33-ամյա Անահիտ Գիրակոսյանը 6 երեխաների մայր է։ Արդեն 15 տարի է ապրում է այս գյուղում։ Գյուղացուն բնորոշ հոգսաշատ առօրյայով։ Ասում է, հնարավորության դեպքում ինչպես շատ շատերը իր ընտանիքն է կլքի գյուղը, այստեղ երեխաների համար ապագա չի տեսնում։ Ոչ մեկի մայրաքի հոգսը չի հոգա։ Այն ասում է, եղուն գունես գլուխդ քորի, ամեկը իրանց համար են մտածում։ Ոչ մեկը ոչ մի բան չի բերի, ասի ես։ Էլի լավից վատից օգնություն տալիս էին, հիմա էս 2 տարի այդ օգնությունն էլ չկա։ Իմ երեխան չի ապրում։ Բնապահպան Ինգա Զարաֆյանն էլ ասում է, այն որ յուրաքանչյուր հանքարդյունաբերական կազմակերպություն լուրջ առողջական և բնապահպանական վնասներ է հասցնում համայնքներին, դա ակնհայտ է, սակայն նահատակ Պոչամբարի այս պայմաններով գործունեությունը հատել է շահգործման թույլատրելի բոլոր սահմանները, որը կարող է տարածաշրջանային աղետների պատճառ հանդիսանալ։ Հիմա ինչ է կատարվում։ Պոչամբարը արդեն լցված է, պարզը, որ ինքը դա, ես նույնիսկ իր բոլոր պլաներով, իր լցվածությունը պետք է դատարեցնել դեր 2-3 տարի առաջ, պետք է դատարեցնեն, չեն դատարեցնեն, պատվարն են բարձրացնում անընդհատ, և այդ պատվարը բարձրացնում են անվտանգության նորմերին չհետևելով։ Մեծ Այրումում լեռնահանքային Պոչամբարի գոյության, ասել է, թե ֆաբրիկայի գործունեության հետ կապված բազմաթիվ բողոքի գործողություններ են եղել տարիներ շարունակ։ Խնդիրը բարդ է նրանով, որ Պոչամբարը գյուղի տարածքում է, գյուղին մոտ։ Տարիներ առաջ նոր Պոչամբար կառուցելու և այն գյուղից հեռացնելու վերաբերյալ կոմբինատի հայցը համայնքի ավականին մերժեց։ Խնդիրը մտավ փակուղի։ Հին Պոչամբարը արդեն լքված է և կոմբինատի ղեկավարությունը արտադրությունը կանգնեցնելու այլ ընտրանք համարում է Պոչամբարի վերընթաց բարձրացումը, ինչը գյուղացիներն աղետալի են համարում։ Դիմեցինք Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի արտաքին կապերի բաժին։ Պարզելու արդյոք նահատակ Պոչամբարը հատել է շահագործման իր թույլատրելի սահմանները և կարող է աղետալի հետևանքներ առաջացնել շրջակա միջավայրի վրա։ Մեր գրավոր հարցմանը երկար սպասեցինք, անցան օրենքով սահմանված բոլոր հնարավոր շամկետները։ Մեր հեռախոսային հարցապնդումներին ի վերջո Աղթալայի լեռնահարստացուցիչ ֆաբրիկայի արտաքին կապերի բաժնի պետ Գագիկ Շահնազարյանը բանավոր պատասխանեց, ասելով, որ եթե սահմանված թույլատրերի չափականակը հատված լիներ, իրենք ուղղակի իրավական առումով չէին կարողանա շարունակել Պոչամբարի շահագործումը։ Նաև տեղեկացրեց, որ այժմ իրականացվում են վթարային Պոչամբարի կառուցման և ամրացման գործընթացներ, որից հետո նախատեսվում է նաև արտադրական հզորությունների ավելացում։ Առանց այս գործընթացների լեռնահարստացուցիչ կոմբինատի շահագործումը առհասարակ հնարավոր չի լինի շարունակել, ավելացրեց Գագիկ Շահնազարյանը։ Մանանավարության Արմեն Հովսեփյան, Լուրեր անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։